ՆԱՏՕ-ն մտադիր չէ միջամտել Սիրիայի շուրջ ստեղծված իրավիճակին, սակայն ՆԱՏՕ-ի դաշնակիցներն ուշադիր հետևում են իրադարձությունների զարգացմանը։ Այս մասին հայտարարել է Հյուսիսատլանտյան Դաշնքի գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենը իր ամենամսյա մամուլի ասուլիսի ընթացքում։ Վերջինս անդրադարձել է նաև այն հանգամանքին, որ Թուրքիան սկսել է իր ռազմական ուժը մեծացնել Սիրիայի հետ սահմանակից հատվածում իր կորցանիչի ոչնչացումից հետո, և նշել. «Ես ողջունում եմ թուրքական կառավարության զսպվածությունը, չնայած ինքնաթիռի հետ տեղի ունեցած ողբերգական դեպքին»։ Դա շատ նորմալ է, որ Թուրքիան անհրաժեշտ քայլեր է ձեռնարկում իր բնակչության և տարածքի պաշտպանության համար։